Պարոն Թոխյան, իմ բարձր ձայնը, որ մեկ-մեկ ձեզ քնից արթնացնում է, շատ տեղին է, ուրեմն ավելի բարձր կլինի, որ երբեք ձեր աչքը չկպնի, քնելու համար ավելի հարմար տեղ կա։ Երկրորդը, no name-երի գերակշիռ մասը 18 թվականին ի հայտ եկածները ինձ ներկայացուցիչը մեղադրում է, որ 18 թվականին ես ի հայտ եկել։ Մեսրոպը ի հայտ է եկել 83 թվականին, երբ որ ծնվել է ու Մանուկյան Գեորգի տղեն ա եղել։ Մեսրոպը ի հայտ է եկել, երբ որ դպրոցը ոսկի մեդալով է ավարտել։ Մեսրոպը ի հայտ է եկել, երբ որ երկու գիտական աստիճան ունի, երկու միջազգային հոդված ունի, գիրք ունի գրած։ Մեսրոպը ի հայտ է եկել, երբ որ առաջի անգամ իր քրտինքով իր գիտական այդ ստեղծած նորույթի արդյունքում գրանտ է ինքը գնացել ու Զալզբուրգ քաղաքից բերել։ Ձերոնք ով են եղել։ Մեսրոպը ի հայտ է եկել, երբ որ 10 տարի պետհամալսարանում դասախոս ա եղել ու հպարտանում եմ իմ ուսանողներով ես, իրանք էլ ինձանով գերակշիռ մասը։ Դուք ով եք եղել։ Դուք ով եք եղել։ Հիմա շարունակեմ ես, շարունակեմ։ Ցավոտ է, տեղին է ցավոտ, որտեվ խոսացողներից մեկը թող իր կենսագրությունը բացի կարդա։ Հիմա շարունակում եմ ես։ Կապված Մանվել Գրիգորյանի անունը տալուց հպարտանում եմ, որ իր հետ աշխատել եմ։ Ինքը Արցախը ազատագրողն ա եղել, կյանքի մեջ մի մետր հող հետ չի տվել։ Կյանքի մեջ։ Իսկ Մանվել Գրիգորյանի ուրվականի հետ կռիվ անելուց մի հատ քաղաքապետանով ֆռացեք, վերջում է ձեր բերանը փակեք, նոր ման եկեք։ Գործընկերներից կհարցնեք կամ Տիգրան Ավյանից կհարցնեք, կբացատրի խի։ Ես իմ բարձրության վրա կգնեմ, չեմ իջնի այդ լեվելին։ Ապօրինի գույքի հետ կապված, որ նորից անդրադառնում, նորից խոսում են, ժողովուրդ, եթե հիմի նայեմ ձեզանից ով ում հետ կապ ունի, էգուց մյուս օր ձեր ղեկավարները, եթե թվացյալ ինչ-որ մի բան անեն, ձեզ մեղադրեմ, կարաք բացատրեք։ Խոսում եք, ասեք, Արա Սայնիչի Բաբուլյանի ռեֆերենտն ես եղել։ Խոսում եք, ասեք, եղել եք պետհամալսարանում դասախոս։ Եթե հանկարծ իմանայիք, որ ուսանողներից մեկը թեկուզ կարողացել է գա ինձ մի բաժակ սուրճ առնի հյուրասիրի, հիմա ինձ գիտեք ինչ խայտառակ էիք արել դուք։ Գիտեք ինչ էիք արել դուք։ Տեսնում եք, օրինակ նստած վայ վայ վույ վույ լացուկոց, հիմի նորմալ չի էդի, էլի, հիմի շարունակեմ ես, էլի։ Գիտեք, ժողովուրդ, այս ամեն ինչի մեղավորը նորից կրկնեմ, դուք եք։ Դուք խոսում եք շատ լավ գիտակցելով, որ 10 անգամ ավել հետ պատասխան եք ստանալու։ 10 անգամ։ Երբ որ ես Երևանի ծախսերը գրում եմ 2 ամիս ա ու չեն տալիս, բայց չասեմ, արա խի եք կռուտի տրնում։ Փող եք լափե, որ չեք ուզում տաք այդ թվերը։ Ոնց պատասխանեմ։ Երկու անգամ նամակ եմ գրել, չեմ պատասխանել։ Պարոն Թոխյան, հիմի ասեք։ Նորմալ ա դա։ Երբ որ գրում եմ, ասում եմ, ժողովուրդ, օրինակ, այս արտոնությունը տվեցիք, ես տենում եմ, որ մի հատ անուշ աղբոր վրով եք գրել։ Մի հատ գրեք, տեսնեմ ով ա եղել, քանի անգամ ա խնդրում եմ, ասեմ, տվեք ու չեն տալիս էդի։ Ես էլ վերցնում եմ ում բառապաշարը Տիգրան Ավինյանի։ Բացում եմ, տենում եմ ջահել տարիներին Տիգրան Ավինյանն ինչ գրել ա, գրում եմ, ասեմ, խորեմ կռուտիտի եք գնացել, հմ ինձ ասում եք փողոցային, էդ ինձ չեք ասում, դուք ասում եք Տիգրան Ավինյանին։ Ես բոլոր իմ բառերը ինչ ասում եմ, վերցրել եմ կոնկրետ ՔՊ-ականների անցած, իրանց կենսագրական, իրանց Facebook-ի էջերից։ Էդ ինչ ասում եք, ասում եք ՔՊ-ին ուղիղ։ Ես ցույց եմ տալիս իմ կերպարը գիտական, ցույց եմ տալիս, որ ես էս մարդ եմ, գիտական մարդ եմ, քննարկենք մյուս։ Վառ օրինակ մեր հանձնաժողովում քննարկում էր արտոնություն տալու խնդիրը, ես եմ դրել, բացատրել խնդիրն ինչա, ոնց ինչ, թող գործընկերներն ասեն օրինակի համար, նորմալ լինում է։ Բայց երբ որ սկսում ես դու մի բան քաղաքապետանից դիմել ու քաղաքապետանը չի տալիս, այն է ծախսերի հատվածով, հասկանում ես, որ այդտեղ կարա լինի կոռուպցիա, կարա լինի թալան ու տեն շարունակական ծերից ծեր։ Ամփոփեք, պարոն Մանուկյան։ Շնորհակալություն, ես հաջորդիվ կանդրադառնամ, պարոն Փամբուկչյան, որ Երևան քաղաքին նվերներ են տալիս ուրիշները 15-20 հատ ավտոյով, քաղաքապետանը ծափ է տալիս, պարում է։ Երբ որ Մանուկյան Մեսրոպն ասում է, ես ուզում եմ նվեր տամ քաղաքապետանի ողջ, լավ, էդի հետո կխոսեմ։ Այդ հաջորդիվ, եթե լինի նման հարց օրակարգում, կարող եք խոսել, պարոն Մանուկյան։